Տիկնակ եւ պարոնայ, կընդամենը երկու շաբաթ առաջ, սեպտեմբերի 29-ին, Հանրապետական խմբակցության պատգամավորների ճնշող մեծամասնության եւ ԲՀԿ խմբակցության պատգամավորների մի մասի ջանքերով արգելափակվեց սահմանապահ համայնքների մասին օրենքի նախագծի ընդգրկումը ազգային ժողովի օրակարգ։ Ինչ էր առաջարկվում այդ նախագծով։ Նախ առաջարկում էր սահմանել նոր եզրույթ, սահմանապահ համայնքի եզրույթը եւ այդպիսի կարգավիճակ տալ հայ-ադրբեջանական սահմանից մինչեւ 3 կիլոմետր հեռավորության վրա գտնվող համայնքներին։ Որովհետեւ օգոստոսյան իրադարձությունները ցույց տվեցին, որ այդ համայնքները ունեն հատուկ պետական ռազմավարական քաղաքականության կարիք։ Ինչու սահմանապահ եւ ոչ սահմանամերձ։ Որովհետև Հայաստանի Հանրապետության սահմանամերձ տարածաշրջանների զարգացման համալիր ծրագիրը հաստատելու մասին օրենքով սահմանվել է Հայաստանի Հանրապետության 173 համայնքների ցանկ, որոնք բոլորը հայ-թուրքական, հայ-վրացական, Ղարաբաղ-Հայաստան սահմանի համայնքները հավասարապես համարվել են սահմանամերձ։ Բայց իրականությունը ցույց տվեց, որ Լոռու մարզի Ջիլիզա եւ Տավուշի մարզի Մովսես համայնքները նույնանման սահմանամերջ չեն եւ այստեղ կա որոշակի տարբերակում մտցնելու կարիք։ Հիմա ինչ էր առաջարկվում այդ օրենքով սահմանապահ համայնքների բնակիչներին։ Առաջարկվում էր հետեւյալը, որ նրանց էլեկտրաէներգիայի, բնական գազի, խմելու եւ ոռոգման ջրի վարձավճարների 50% փոխհատուցվի պետական բյուջեից։ Առաջարկվում էր այդ համայնքներին հատկացնել բյուջեից լրացուցիչ ֆինանսական օգնություն, այդ համայնքների երիտասարդ ընտանիքներին աջակցելու եւ բնակիչների առողջապահական կարիքները հոգալու համար։ Այդ համայնքի բնակիչները օրենքով պիտի փոխհատուցվեր նրանց հողի հարկը եւ գույքահարկը։ Բացի դա, սահմանապահ գոտիներում ականերից եւ ադրբեջանական զինված ուժերի գործողությունների հետևանքով վիրավորվածների բուժումը պետք է իրականացվեր պետական բյուջեի միջոցների հաշվին։ Նույն պատճառներով զոհված քաղաքացիներին պետք է տրամադրվեր 2 միլիոն դրամ հուղարկավորության ծախսերի համար։ Բացի դա, ադրբեջանական զինված ուժերի գործողությունների հետևանքով անօթևան մնացած քաղաքացիներին պետք է նույն համայնքների տարածքում հատկացվեր համարժեք օթևան։ Սրանք այն մինիմալ միջոցներն էին, որ սահմանապահ համայնքների բնակիչներին պետք է ցույց տար, որ իրենք պետության քաղաքացի են եւ այդ պետությունը կանգնած է իրենց թիկունքին այնպես, ինչպես իրենք են կանգնած հայ-ադրբեջանական սահմանին։ Այս ամենը նախնական գնահատականներով պետական բյուջեի վրա կնստեր մոտ 2.5 միլիարդ։ Եվ դա հարկավոր էր ամրագրել հատկապես օրենքով, այսպիսով ամրագրելով, հաստատելով այդ համայնքների ռազմավարական նշանակությունը Հայաստանի համար։ Ահա այս օրենքի ընդգրկում ազգային ժողովի օրակարգ արգելափակվեց ՀՀԿ-ի ճնշող մեծամասնության եւ ԲՀԿ-ի մի մասի կողմից։ ԲՀԿ-ի հիմնավորումը ինձ անկեղծ ասած շատ դժվար է այստեղ ձևակերպել, որովհետեւ դա իրավագիտական ինչ որ հիմնավորում էր եւ հույս ունեմ ԲՀԿ-ի ներկայացուցիչները իրենք այդ հիմնավորումները կձևակերպեն եւ կներկայացնեն հանրությանը։ Հանրապետական կուսակցության հիմնավորումը երկուսն էր։ Նրանք ասում էին, որ սահմանապահ համայնքը, համայնք եզրույթը դեռ պետք է հավելյալ քննարկել, որովհետև դա հավելյալ սահմանումների կարիք ունի, եւ ավելի կարևոր փաստարկը այն էր հանրապետական խմբակցության, որ կառավարությունը 6 խմբակցությունների առաջարկների հիման վրա պատրաստում է մի ուժեղ համապարփակ նախագիծ, որը շատ ավելի հզոր հարցեր է լուծելու սահմանապահ համայնքների համար։ Տիկնակ եւ պարոնայք, այս վերջին օրերին մենք քննարկում ենք ահա հանրապետական կառավարության մշակած այդ հզոր օրենսդրական նախաձեռնությունը, որը բաղկացած է 8 օրենսդրական նախաձեռնություններից։ Ու չնայած իշխանական քարոշչությունը սահմանում է սահմանամերձ գյուղական համայնքներում իրականացվող գործունեությունը հարկերից ազատելու մասին օրենսդրական փաթեթ,
այս փաթեթի 90%-ը ոչ մի կապ չունի սահմանապահ համայնքների հետ։ Ինչ է առաջարկվում այս նախագծով սահմանապահ համայնքների բնակիչներին, կոնկրետ հասցեական ինչ է իրենց առաջարկում, բացարձակապես ոչ մի բան։ Իսկ ինչ է առաջարկվում սահմանապահ համայնքների կրպակներին, խանութներին։ Առաջարկվում է, որ այսինքն ասում է, որ այդ խանութները կազատվեն հարկերից, ընդհանրապես հարկերից կազատվեն, եթե օրինակ լուցկի, ատամի չոփ, չայի կոնֆետ եւ վաֆլի վաճառելու համար ունենան պահեն այսպիսի հաշվապահություն։ Իսկ այդ հաշվապահությունը պահելու համար քանի հաշվապահի հարկավոր, օրենքի նախագիծը չի ասում։ Եվ առավել ևս, եթե այդ սամանամեր սամանապահ համայնքների կրպակները խախտեն այդ պայմանները, որովհետև օրենքում նշվում են լիքը պայմաններ, որոնց ապահովման դեպքում նրանք կազատվեն հարկերից, եթե խախտեն, տնով, տեղով, տոկոսի տակ կընկնեն, ամեն ինչ կկորցնեն։ Ու կառավարությունը ասում է, որ ինքը շատ մեծ լավություն է անում սահմանապահ համայնքներին, որովհետև 2.5 միլիարդ դրամի հարկ, որ պետք է հավաքեր այդ կրպակներից, օբյեկտներից, չի հավաքում, եւ այդ դա ինչ որ օգնություն է։ Ես արդեն ասացի, որ սահմանապահ համայնքների մասին ներկայացրած օրենքի նախագծի նախնական գնահատականը էլի 2.5 միլիարդ դրամ է։ Եվ Հակոբ Հակոբյանն էլ այդ գաղափարը պաշտպանեց ըստ էության, հավաքեք այդ գումարը ավելի լավա եւ վերադարձրեք հասցեական կոնկրետ բնակիչներին, որովհետեւ այդ մարդիկ ամառային մեր կազմակերպած մեծադղիրտ այցելություններից հետո սպասում են արդեն մի քանի ամիս, թե այս կառավարությունը, ազգային ժողովի խմբակցությունները, բոլոր այդ, որ այդքան խոստացան, հիմա ինչ են անելու։ Հայ դեպ առաջարկվում է նաեւ արտադրական ձեռնարկություններին հարկային արտոնություն։ Հիմա օրինակ Այգեպար գյուղում, Տավոշի մարզի կա գինու գործարան եւ ժամանակին եղել է այնտեղ ծխախոտի ферментаցիոն գործարան։ Այս օրենքով ոչ գինու արտադրությունը, ոչ ծխախոտի արտադրությունը ոչ մի բան չի առաջարկում, այսինքն նրանք մնում են նույն բազայի, նույն հարկային բազայի մեջ։ Հիմա եթե այս փոփոխությունները տեղի չունենան, այսինքն ուղղակի հասցեական օգնությունը չտրվի սահմանապահ համայնքներին, տիկնակ եւ պարունակ, ինչքան էլ նախագծի շուրջ փորձեք ձևավորել համաձայնության մթնոլորտ, ես դեմ եմ քվեարկելու այդ օրենքին։ Ինչու? Որովհետև այս օրենքը նշանակում է ամառային հայրենասիրական ուտուշ խմուշներից, սրտաճմլիկ կենացներից հետո քցել, կոտրել, հերթական անգամ արհամարել սահմանապահ համայնքների բնակիչներին, ովքեր քնում, արթնանում, ապրում ու իրենց երեխաներին դպրոց են ուղարկում ադրբեջանական սնայպերների ուղեղ նշանառության ներքո։ Բայց քաղաքական վերնախավի այս մոտեցումը, այս քցելու մոտեցումը ինձ համար ամենևին էլ զարմանալի չի, որովհետև այս դահլիճում էլ, կառավարությունում էլ, իշխանական եւ քաղաքական վերնախավում էլ կամ բազմաթիվ մարդիկ, ովքեր ժողովրդին խափելու, քցելու ավելի քան հարուստ փորձ ունեն, կներեք այդ բազմությանը միանալու ցանկություն ամենևին չունեմ։ Շնորհակալություն ուշադրության համար։